Հիմա առաջին երգը փոքր ասեմ ոնց է դա գրվել, ուրեմն կար միջոցառում, որը Լոս Անջելեսում էր իրականացում, որ հայտնի երգիչներն են երգում հայտ երգահանները, ու այնպես ստացվեց, որ այդ երգի հիմն բառերը խնդրեցին, որ ես գրեմ, ես գրեցի, բան դրանից հետո իհարկե դա չհայտարարվեց, ամբողջ վերագրվեց երաժշտությունը գրողին, բայց դա առիթ դարձա, որ ես մտածեմ, միգուցե ես էլ կարող եմ երաժշտություն գրել, դրիվ պատահական այդ սկիզբ եղավ այդպեսին, բայց դրանից հետո արդեն մի քանի երգ արդեն ես դրանք հատուկ ինչ-որ նորություն չեն ոչ երաժշտության մեջ, ոչ առավելևս գիթառի նվագակցությամբ կատարվող երգերի մեջ, ուղղակի մեղեդային ֆոնի վրա բանաստեղծություններ են փոքրիկ-փոքրիկ։ Եվ այդպես առաջինը։